Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականների հերթական թողարկումը փարավցուզի։ Սուհանդիպումն ու իրված Արևմտյան Հայաստանի ազգային սահմանադրության օրվան։ Արմեն Ակաբրամյան հարցազրույցի ունեցած Արևելյան Հայաստանի լրատվականներու մեկին հետ։ Մենք նորև վերադառնալու ենք Երադոնը տոնելը ու Քուրքեն Միլիքյան։ Լուսամանապանը Ռուսկու Գանտավուշից Յունիքի Վայստուրիքի Հարքունիքի Արարատի մարզերը։ Արևելյան Հայաստանը քաթարեսնե հավաք ֆինանսավորումը ԶԵԲ-ը ավելի քան 200 միլիոն եվրոյի վրա դրամատրի Արևելյան Հայաստանին։ Մշակութային ցեղասպանություն։ 09 մայիս տեղ ունեցավ զումհանդիպումն ու իրված Արևմտյան Հայաստանի ազգային սահմանադրության օրվա զումհանդիպման ընթացքում Արևմտյան Հայաստանի առաջին նախագահ Արմեն Ակաբրամյանը նշեց, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային սահմանադրություն գազնված է 3 հիմնական ընդհանուր մասերը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության 15 հիմնադիր տեքստերը, որոնք ամփոփող են Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատմություն ու ճանաչման օրենքները, որոշումները եւ հռչակագիրները, որոնք հիմք հանդիսանա սահմանադրության համար։ Ազգային սահմանադրության 161 հոդվածները 13 գլուխներով, որոնք նա ենթակա հալալ հարմարեցման, քանի որ հիմնված են իրականության սկզբունքին վրա, հետևելով իրական օբյեկտիվ կիրառման կանոնին։ Միավորված ազգերու գազմանկերության կառավարության բնիկ ժողովուրդների իրավունքներով մասին հռչակագրի հիման վրա հաշվառելով միջազգային իրավունքը, Արևմտյան Հայաստանի նախագահ Լիդիա Մարկոսյան ելույթի մեջ նշեց, որ դժվար է 09 մայիսը նշել, քանի որ Շուշին բռնազատված է։ Լիդիա Մարկոսյան ելույթի մեջ ընդգծեց, որ մենք գիտենք Ազատագիր և Ատորապացույց Արցախին ազատագրում եղ ելույթով հանդես եկավ նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Նիլի Հարությունյան, ով ընդգծեց օրվա կարևորությունը։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմեն Ակաբրամյան հարցազրույցի ունեցած լրագրող Նանի Աղաջանյանի հետ նախագահ խոսած Արևմտյան Հայաստանի ազգային համանդրության Արցախի հաստատակրումն հետապատերազմյան աշխատանքներով Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդին։ Արմեն Ակաբրամյան խոսելով իր դրած աշխատանքների մասին նշած Արմեն Ակաբրամյան հրահանգիչ է դասնամյակի շարունակականների ամբողջ ժամանակը դրամատրած այդ դասարաններում պաշտպանելու եւ քաղաքատեվելու համար։ Եվ իդ քորը մնա մարզում են անցավ իրական կիրառման ռազմական, ռազմավարական, իրավական կամ փիլիսոփական ոլորտներում մեջ իր ժողովուրդի պահպանելու արվեստը դարձած է կենսական առաջնահերթություն անոր համար։ Պատերազմի ագահության մեջ երբեք չի թաթարած անհոս է մեր առջև, եթե նույնիսկ ասենք, թե մենք չենք դեսներ անքիթե, թե ինչպես կարքի էր ավիրե մեզի, այնուհետև Արմեն Ակաբրամյան կշարունակեր քիթելիքը գոյության իրական պայքարի մեջ կիրառելու առաքելությունը։ Մենք նորեն գրադառնանք Երատոնո տոնելու, կհավաստիացնեմ ցեզի մոտ է այդ օրը։ Այսօր մասին 09 մայիս Հանրապետության հրապարակի մեջ կազմակերպած հանրավակինատեն Հիրոս Մեծնշեդ ԵԲՀ Արևելագիտության ֆակուլտետի նախկին թեկան պրոֆեսոր Քուրքե Մելիքյան։ Մեզ մեխլած է մեր հավատը, դարաշանակ մեր եկեղեցին դերը կանգնած մեր ժողովրդին pedagogական ճանաչելու պայմաններուն։ Այսօր առաքելությունն օրենքն է ստանձնած եկեղեցին, մեզ մեխլած է մեր հոգևորը, մեր արժանապատվությունը։ Կհավաստիացնեմ ցեզի խարազաններից ստանալու քալույ այդ օրը։ Մենք պարտավոր ենք սադար կանգնել հայացուժին մեր գոչում ԱՏ-ի սիմվորակրվին հայոց գործին։ Ճշմարտությունը երկրի սահմանների եկավ, հիսաս մայոց մերակղակ եւ ամբողջ հայության արտնացուց։ Գահավաստիացնեմ, որ ճշմարտությունը պետք է լա յուրաքանչյուրի դուներու մեջ, մեր սրդերու մեջ։ Մենք գահավատանք վաղվան ուրեմն Հայաստանի ցանկի մեջ ցոսկսի արժանապատվության, ճշմարտության, հաղթանակ եւ իրական խաղաղության շրջանը, ասաց ան։ Համաձայն ցերկրված բանավարտության 44-օրյա պատերազմի ընթացքում եւ ատկերի Տավուշից Յունիքի Վայստորիքի Արքունիքի Արարատի մարզերի մեջ տեղակայված ռուս ամանապատ զինվորական կետերը դադարեցուն իրենց տեղակայումը եւ թուրքու կանաթ կետերը։ Բարձրագույն մակարդակի մեջ հաստատված է նաեւ զվարթնոց օթանավագանի մեջ ռուսաստանի ինքնիշան սահմանապահներու կորտնություն դադարեցնելու որոշումը։ Արևելյան Հայաստանը դադարեցնե ՀԱՊԿ-ի գործունեության ֆինանսավորումը։ Հայաստանի ԱԳՆ-ի խոսնակ Անի Փաթալյան Ռակովնեն ուսաձե, որ Արևելյան Հայաստան ծառամբակը մնա ՀԱՊԿ-ի 2024 թվական բյուջեի մասին։ ՀԱՊԿ-ի հավաքական անվտանգության խորհրդի 2023 թվական 23 նոյեմբերին որոշման միանալ են եւ ատոմ նախատեսված գազմանկերության գործունեության ֆինանսավորման մասնակցել են։ Այսօր այդ մեկտեղ դիվանագիտական քեդերչության ներգաղթյուրը Արևելյան Հայաստանը չարարկել գազմանկերության 2024 թվականի բյուջեի սահմանափակ ձևաչափով հաստատման թե։ Սյունիքի մեջ Մաքսայմ լոգիստիկ կենտրոն կառուցելու համար վերակառուցման զարգացման Եվրոպական բանկը Արևելյան Հայաստանին ընդդրամատ է 12 միլիոն եվրո, որը 2 միլիոն դրամ շնոր է, 10 միլիոնը վարկ։ Այսօր մասին տեղեկացնեց Կովկե Կայքեջեն, կենտրոնը կառուցի հյուսիսային հարավ հարող 77 հաղորդող տարածքային մեջ նշված է որոշման հիմնավորման մեջ։ Ծրագրի շրջանակները կնախատեսվի կառուցել վարչական շենք տանիքին մեջ արևային էներգիայով։ Կենտրոնի տարածքի մեջ ելարեն մուտքի վելքի ուղությամբ տրանսպորտի մարամասն զմամ Մաքսայմ ցեվագերբումներով Բեռնադադրասպորտի ռեդինգային ծմամ մասնաշենքեր, մարդատա տրանսպորտներ հետ գենյան զնման հարթակ և ենթագավրուսվասներ հսված է հիմնավորման դեկստին մեջ։
Փակվի հայդատության քաղաքականության մեջ երստակ տեղումն է Արցախի անկախության շրջանի ուշարձաններու հաղթանակը խորհրդանշող խոշահամալիներու, խաչքարերու, հերոսներու, շագործողներու ոչնչացումը։ Հասկականությունն ակտիվացավ 2020 թվական պատերազմի ետք, որն հետամուտ արդերից ոչնչացված են բազմաթիվ ուշարձաններ։ Ժառանգության ոչնչացման այս մեխանիզմը ակտիվորեն կիրառվի հատկապես շուրջ հաստատագրման հաղթական հիշողության խորհրդանշներ չնջելու, հայ ժողովրդին բարոյելքելու և հոգեբանական տրավմայի ենթարկելու նպատակով։ Շուշին հաստատագրվեցավ 1992 թվականի 08 մայիս լույսինի արտուն, բացի ռազմական կարևորությունը հաղթանակը պետք է ներդրին կրթեր հայնասիրական ոգևորը հնարավոր կդառնար մշակութային ժառանգության միջոցով։ Հատվածին շարունակությունը կրնակարդ արվեստամն է TV-ին գայքը։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։